ողջույն ասնացեք, այսօր մեզ մոտ տրամադրությունը անկեղծ սրտով շատ էպես բարձր է, շատ բարձր է, մենք սուրճ լատին ունենք, ուզում ողջունենք, չնայած այսօր արեք մեր սուրճը, քանի որ այսօր ֆուտբոլի օր է, ֆուտբոլի օրը ցանկանում ենք ողջունել բոլոր ֆուտբոլասերներին, այո, մենք դիտեցինք Պեսահոլովակ, Պեսահոլովակի պրեմիերա, շատ գեղեցիկ փոքրիկ միաթրաշկ, այդ նույն փոքրիկ հրաշք այժմ զարգանում է մեր կողքին, գեղեցկուհի Դալիթա, ողջույն. Շատ լավ է, ուրախ եմ, որ այսօր ձեր հյուրն եմ. Մենք դիտեցինք քո տեսահոլովակը, և ով է նկարահանել, երգը ինչպես է կոչվում, ու ով է հեղինակը, խնդրեմ. Երգը կոչվում է «Բարի առավոտ», երգչյան հեղինակն է Լիլիթ Նավասարդյանը, իսկ խոսքերը գրել է Աննա Կզրարյանը, իսկ իմ ռեժիսորն է Շահեն Նազարենկոն, ես ուզում եմ ողջունել իրեն. Եվ ուզում եմ նաև ողջունել Ռադիո FM 107-ի տնօրեն, մեր շատ սիրելի Արմեն Թադևոսյանին, ուզում եմ ողջունել, այդքան։ Առավոտյան։ Այդքան է գրիպի մասին։ Առավոտյան տեսահոլովակը նստվեց Առավոտյան տաղավարում։ Ու մենք էլ ակամայից բարիացանք։ Մենք միշտ բարի ենք, ուղղակի այսօր էլ ավելի։ Ու տեսահոլովակում է նվիրվում, այ հետաքրքիր է։ Տեսահոլովակը, դե իհարկե ձեր հաղորդումը տվեցի դերն եմ։ Ամեն անգամ։ Բայ, Դալիթա։ Օկեյ, գերեզկուի Դալիթան։ Ինչի՞ է այդքան գեղեցիկ։ Ծնողներին։ Լավ, չէ, ինչու՞ է այդքան գեղեցիկ, թողենք պատասխանը մեր գերեզկուի փոքրիկ։ Ինչի՞ հարցեք, տարի։ Արեք, լավ, փոքրիկ համաշ ես մի անգամ։ Լավ, Դալիթ, այ դու 10 տարեկան ես ու արդեն ունես այդ ձայնասկավառակում արդեն զետեղված է բավականին հայտնի երգիչների հետ քո երգը, որ երգն է այ հայկական ամառային հավաքածու ես, խնդրեմ, պարոն օպերատոր, ուշադրություն։ Եթերում։ Սկսենք նորից։ Հայաստան երգն է, որի տեսահոլովակը դեռ ընթացքում է, բայց երգը արդեն հավաքածուի մեջ արդեն կա։ Ոչ միայն երգերուս, նաև մասնակցել ես բազմաթիվ գեղեցկության մրցույթներին։ Քանի տարեկանից ես մասնակցել։ 6 տարեկանից եմ մասնակցել։ 6 տարեկանից այդքան գեղեցիկ էիր։ Շնորհակալություն, գեղեցիկ է։ Ուրեմն ես հաղթել եմ գեղեցկության մրցույթում Miss Հայաստան 2005, Miss Երևան 2005, Miss Գովազ 2006, Miss Տաղանդ 2007, այո, Miss Մոդել Հայաստան 2009, խոսենք վերջին մրցանակի մասին, այո, դա չէ, դա չէ, ոսկե սրին 2009, այո, դա արդեն ուրիշ թեմա է, նախ ես, կոտված ես, դա արդեն ուրիշ թեմա է, արդեն պարոն օպերատոր, այ ոսկե սրինգից խոսենք, նախ, երբ, որտեղ, ինչ էր ներկայացնում, դու ոչ միայն երգում ես, պարում ես, գեղեցիկ ես, այ պարի մասին էր խոսենք, որովհետև մենք այստեղ բավականին շատ դիպլոմներ ենք տեսնում, գովասանագրեր, դիպլոմներ, ինչ մրցույթ փառատոն էր սա և որտեղ զբաղեցրեցիք։ Ուրեմն Հայաստանում տեղունեցա ոսկե սրինգ մրցույթը, պարային մրցույթ, որտեղ ես նմանապարում գրավեցի առաջին տեղը, և գրքին տեղունեցա Հայաստանի երկրորդ օլիմպիադան, և գրքին նույն պարով գրավեցի առաջին տեղը։ Ոսկե գավաթ, հա, ոսկե քնքուշ, այնքան պուպուշ ես խոսում, կարող ենք վայելել քո մի փոքր երգերից հատված։ Առավոտյան, դու ասացիր, որ մեզ է նվիրվում։ Մենք ուշադրությամբ լսում ենք ես, ամբողջ հեռուստատեսողները ոչ հայությունը քեզ է լսում այս այժմ։ Այդ որպես պրոֆեսիոնալ արդեն քայլեր կատարող երգի տասնամյա Դալիթան արդեն սկսենք նորից տեղավորում հատուկ մեզ համար։ Առավոտյան երգիր, մենք ծափահարենք, ու երգիր, երգեմ, ինչպես սկսեմ, արևոտ, դու կանաչ առավոտ, շպտատեմ, ու խնդուն աչքերով, ծածի ծաղտալով, մեկ-մեկ ու ժպտալով, քեզ հետ պարգալով, սիրում ենք քեզ անուշ ուրախ առավոտ։ Հրավերություն ունակ, գեղեցիկ ներդեն երկի անդարը կայի։ Այո, սաղջերը վսպս պատեցի։ Շատ գեղեցիկ աղջիկ է իրդ։ Այո, շատ գեղեցիկ։ Այո, հետաքրքիր է, երկ, պաշ, գեղեցկություն, այդ համադրությունից հետո, այ որ մի քիչ ավելի մեծանաս ու ընտրության առջև կանգնես, որ ուղին ես ընտրելու, արվես, թե մի գուսե նաև, որ ուղով ես մասնագիտանալու, ինձ շատ հետաքրքրեց։
Fotomodelային աշխարհը երկարվեստ է, գեղեցկության մրցույթները։ Երևի մեծանալ կորոշ եմ։ Արդեն բազմաթիվ մրցույթների կմասնակցես, որ մեծանաս, բայց բժշկուհու մասնագիտությունը մայրիկինն է, թե մայրիկները միշտ երազել են, չէ՞, սիրում են իրենց աղջիկները։ Պապիկին ես։ Պապիկի երազանքն է։ Այո։ Պապիկը դեմ է, որ դու գեղեցկության մրցույթների մասնակցես։ Ոչ, նա շատ ուրախանում է իմ մրցանակներով, որ ես այսքան նահանջատ եմ։ Իսկ առողջության պապիկի, մայրիկի, տատիկի համար երգում ես։ Այո, եթե արդեն լինում, երգում եմ։ Մեր արդեն ժամանակ ես երգում։ Ոչ, երգում եմ։ Երբ որ սիրում ես, երգում ես։ Երբ որ սիրում եմ, երգում եմ։ Երգում ես, որ երգիչ երգչուհիներն ես առհասարակ սիրում, կամ միգուցե դուք այսպես նրանք ես իրենց փոքրիկ լավ գործընկեր են համարում։ Կոլոնը սիրում եմ։ Ինչ ես լսում կամ տան առհասարակ ինչ ես լսում, ինչ երաժշտություն ես լսում։ Տարբեր ազգային կամ մեր հայկական կամ ուրիշ տեղերից եկած երգեր եմ լսում, նաև լսում եմ դասական երգեր, քանի որ ես դասական երաժշտություն եմ սովորում։ Այո։ Ալեքսանդր Սպենդիայի անվան երաժշտական դպրոցում 3 բաժնում։ Այո, ձեր ողջունել եմ Ալեքսանդր Սպենդիայի անվան դպրոցին։ 3 բաժնում սովորում, դաշնամուր, գիտար եւ վոկալ։ Գիտարել ես կարողանում եմ ալգել։ Այո։ Փոքրիկ հրաշքա։ Գիտեիք, ունի որ դու տեսավ լովակների մեջ, նաեւ գիտարով հանդես գաս։ Ամեն մասը նա այդ մասին։ Ռեժիսորին։ Փորձեմ։ Այո, մենք ռեժիսորին ասում ենք, խորհուրդ ենք տալիս ցած, դա եւս ընդգրկել ռասկադրովկաների մեջ, այսպես նգրել դալիթան գիտարով, շատ գեղեցիկ։ Լավ, իսկ քույրիկ եղբայր։ Չունեմ։ Չունես, մենակ ես։ Այո, պետքա ծնողները անպայման մտածեն քեզ համար քույրիկ կամ եղբայր։ Կոսեն։ Այդ մեր պապիկից ինչ ես խնդրելու։ Ձմեր պապիկից։ Դե ինչ որ նա վերի ճաշակի ես կուրախանամ։ Իսկ քո ճաշակը ո՞րն է, որ դու պապիկը իմանա որ բերի։ Ձմեր պապիկը ինքան զբաղված էր լինում այդ օրերին ու չի իմանում որ երեխային ինչ տանի, որ փոքրիկը ինչ է շատ սիրում։ Դու հիմա որ ասես ձմեր պապիկը եթերում կլսի։ Դե մեղք է ձմեր պապիկը։ Չի ասի։ Լավ, ձմեր պապիկը։ Ձմեր պապիկը հնարավորություն ունի միշտ անսահմանափակ է լինում։ Ինչ ես ուզում ասա, եթերում թող ձմեր պապիկը իմանա։ Կամ վերացական ինչ որ խաղաղություն, հրաշքների կատարում։ Եղբայր։ Փոքր քույրիկ։ Չի գիտեմ, թող ինքը որոշի։ Չես կարող ուրիշ բան բերել քեզ համար։ Շատ շատ։ Ուզում եմ որ ձմեր պապիկը որոշի, որ Լավ, դու մենք ձմեր պապիկներին բոլոր որոշեք ձեր ճաշակով, դալիթը համաձայն կլինի ձեր ճաշակին, ճիշտ է։ Այո։ Լավ, առաջի երգը քո որ երգն է եղել։ Ձմնիշնար հավոր, շնորհավոր, տեսահոլովակ կա։ Այդ երգը։ Այո, կա։ Մենք գիտենք իմիջայլոց, որ յուրաքանչյուր անգամ սիրելի բարեկամներ, ասում ենք, երբ որ ներկայացնում ենք մեր շատ սիրելի հեռուստաընկերության, կենտրոն հեռուստաընկերության ծրագիրը, մենք նաև ասում ենք բում բումից շոու, երեխաների ամենասիրելի շոուն, եւ շատ մայրեր, այսպես հանգստանում են այդ շոուի ընթացքում։ Իրենց երեխաները նստում են գեղեցիկ հանգիստ նայում են, իսկ մայրերը սկսում են աշխատել։ Բում բումիկի մշտական հրաշալի փոքրիկ գործընկերը թղթակիցը, հենց նույն ինքը դա Իտանը, այնինչ ինչպես ես աշխատում, ինչ ես անում, այդ մասին մի քիչ պատմիր։ Շոուին պատրաստվում եք այսպես։ Այո, երեխաներին ես տարբեր տեսակի հարցեր եմ տալիս։ Երեխաները պատասխանում են, ես պարոնումի թղթակիցն եմ։ Ինչ հարցեր։ Դեն օգնում եմ։ Մանկական հարցեր, դու կենթաններից վախենում ես թե ոչ, դու շնիկ ունես, այդպիսի հարցեր։ Իսկ մեզ ինչ հարց կտաս հիմա։ Ինչ եւ արեգին։ Արեգ։ Այո։ Ինչ հարց կվեղես, օրինակ մեզ, որպես նաեւ թղթակից։ Մի քան դեռ։ Որ եղածիկ հարցան։ Նա թղթակից է եւ այո, իսկ միգուցե ապագայում մտածես հաղորդավարի դի դառնաս, հա։ Նախ հաղորդավարությունը փորձ ունի, ես գիտեմ, չէ՞։ Կմտածի, ես մասնագիտության մասին եմ ասում, որտեվ ինչ որ մի մասնագիտությունն է շատ լավ բան է։ Այո։ Այո։ Բայց նա պապիկի խնդրանքը չի մերժի եւ գնալու բժշկուհի։ Հիպոկրատի երդում։ Նա բայց նա պապիկը